Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, ես եւ Ռիցիմեն այսօր հանցագործության մասին հաղորդումներ ենք ներկայացրել գլխավոր դատախազությանը, քնչական կոմիտեին եւ ոստիկանությանը մեզ սպառնալու մասով, ինչպես գիտեք, Նիկոլ Փաշինյանի հայտնի ասուլիսից հետո ֆեյքային եւ ոչ միայն ֆեյքային արշավը մեր դեմ այդպես էլ չի դադարում եւ մենք որոշեցինք, որ պետք է անպայման այս ամենին փորձենք ամեն ինչ անենք, որպեսզի իրավական գնահատական տրվի, չնայած նրան, որ ակնհայտ էր, թե մեր նկատմամբ ինչ հանցագործություն է տեղի ունենում եւ իրավապահները կարող էին արդեն իսկ գործ հարուցել, բայց քանի որ անգործության էին մատնված, որոշեցինք, որ պետք է բոլոր փաստերը ինքներս ներկայացնենք եւ նշեմ, որ հանցագործության մասին ներկայացրել ենք, որովհետև գտնում ենք, որ պետությունը ունի պոզիտիվ պարտավորություն եւ պարտավոր է հայտնաբերել, գտնել այդ օգտատերերին, թե ովքեր են այդպես սպառնում, օրինակ անին վառել, մոխիրը նորից վառել եւ այլն, կամ ովքեր են, որ տարածում են մեր անչափահաս երեխաների նկարները։ Տվյալ պարագայում Ռիպսիմեի անչափահաս երեխայի նկարն են տարածել եւ կտի սպառնացել արտահայտություններ նշում, թե ես փողոցային եմ, SMN եմ։ Ես գտնում եմ, որ դրա համար պետք է լինի որոշակի պատասխանատվություն, այդ թվում բացի հաղորդում հանցագործության մասին ներկայացնելուց, մենք նաև հայցադիմում ենք ներկայացրել դատարան, այլ դեպքերում մենք աչքերը փակում ենք եւ մեղմ ասած բանի տեղ չենք դնում, թե մեզ ինչեր են գրում, ինչ են սպառնում, բայց սա այդ դեպքը չէ։ Կան ֆեյսբուքյան օգտատերեր, որոնք պիտի պատժվեն հանրային տիրույթում իրենց ասելիքի համար, իրենց վիրավորանքների համար, եւ դրա համար մենք գոնե 1-2 դեպքի դեպքով այն անձանց, որոնք նույնականացված են, որոնց մենք ճանաչում ենք, նրանց դեմ հայց ենք ներկայացրել, թող սպասեն իրենց տանը, բոլոր նրանք, ովքեր նման վիրավորանքներ են դրել հանրային տիրույթում, թող սպասեն դատարանի ծանոթություն։ Եթե փորձում եք մեր բարի համբավի հետ խաղալ, ապա պիտի պատրաստ լինեք, որ այդ ամենին պիտի տրվի իրավական գնահատական, դուք պետք է պատասխան տաք նախ դատարանի առաջ, մեր առաջ, հանրության առաջ, նաև այն հանրության առաջ, որին փորձում եք խոչընդոտել, որպեսզի ինքը տեղեկատվություն ստանա, ճնշում եք գործադրում այդ կերպ լրագրողների նկատմամբ, որ այլևս չկարողանան Փաշինյանին կնճրոտ հարցեր ուղղել, նշենք, որ եթե ձեր նպատակը կամ նրանց նպատակը, ում դուք կամ արջի ծառայություն եք մատուցում, կամ ձեզ պատվիրել են, դա է, ապա չարաչար սկալվում են, մեզ որևէ մեթոդներով չեն կարողանալու լրացնել, ընդհակառակը մենք ավելի ենք համոզվում, որ ճիշտ ենք աշխատում եւ մեր աշխատանքի կարիքը հանրությունը նաեւ ունի, որովհետեւ հանրությունը պետք է լինի տեղեկացված, հանրությունը նաև պետք է այլակարծություն լսի, եւ այնպես չէ, որ մեր երկրում եւ նաեւ Արցախում ամեն ինչ գունավոր է, մենք անգույն ենք ներկայացնում կամ սև գույներով ենք ներկայացնում։ Այստեղ հավելենք, որ մեզ վիրավորած ֆեյսբուքյան օգտատերերից մենք նաև ունենք նյութական պահանջ, ինչի համար, որովհետեւ գտնում ենք, որ մինչեւ նման մարդկանց գրպանին չես դիպչում, իրենք այսպես կաղապարների մեջ չեն մնում, իրենք չեն հասկանում, որ գոյություն ունի նաև այլոց իրավունքներ, դրա համար մենք որոշել ենք նաև այո նյութական պահանջ ունենալ նրանց։ Ես ավելի քան վստահ եմ, որ որևէ մեկին փորձել են կամ արջի ծառայություն մատուցել, կամ ինչ-որ մեկը ասել է, իրենք այդ գործողությունը արել են, բայց քան որ այս պահին դա չեն կարող ապացուցել, միայն ասեմ, որ մեզ վիրավորողներ, մեր բարի համբավի հետ խաղացողներ, դուք ի վերջո մենակ եք մնալու, ձեզ մենակ են թողնելու այն մարդիկ, ում այլի եմ ասում, կամ փորձել եք արջի ծառայություն մատուցել, կամ իրենք են ձեզ ասել, որ նման բան անեք։ Կա նախադեպ, ես մի գործով էի դիմել, եղավ, որ հիշում եք, հեռախոսը ինձանից խլել էին, Նիկոլ Փաշինյանի չհայտարարված քարոզարշավի ժամանակ ապտակել էին, եւ այդ կինը եւ տղամարդը, քուր եւ եղբայր, այսպես հա, արդեն դատվածություն ունեն, եւ բոլոր նրանք, ովքեր հրահրել էին այդ մարդկանց նման քայլի դիմել, անպատիժ են, եւ այս առումով թող տեսնեն, որ պետք չէ որևէ մեկի
մեկի ականջը շոյելու, աչքը շոյելու, կամ որևէ մեկին քծնելու, լավամարդ լինելու համար թիրախավորել լրագրողների, որոնք իրենց մասնագիտական պարտականությունն են կատարում։ Ես հասկանում եմ, որ մեր հարցերը կարող են դուր չգալ մեր հանրության մի մասի, նորմալ է միանգամայն, բայց դա չի նշանակում, որ ձեր վերանի աղբը, մտքի եկած ամենա հարցը, չգիտեմ ինչ ասեմ, ամենազզվելի, ամենաարգահատելի հայհոյանքները, լուտանքները թափեք հանրային տիրույթ, մնացեք ձեր կարծիքի հետ մենք, մի տարածեք այդ ամեն ինչ, որովհետև դրանով մեր ժամանակը ճիշտ է խլում եք, բայց դրանով չեք կանխում հաջորդ ասուլիսներին մեր հնարավոր հարցերի սրությունից։ Եվ նաև շատ կարևոր բան եմ ուզում ասել, քանի որ մարդու իրավունքների պաշտպանը այդպես էլ, նաև գրասենյակից, ոչ միայն ինքը, նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից, այդպես էլ որևէ մեկը մեզ հետ չփորձեց կապ հաստատել, հասկանալ ինչ է կատարվում, որովհետև ողջ հանրությունը խոսում էր մեր դեմ արշավի վերաբերյալ։ Ես խորհուրդ եմ տալիս մարդու իրավունքների պաշտպանին, կարող է նաև մեր դատախոսություն ուղղված հաղորդումից ծանոթանալ, իր նախկին աշխատած վայրից ծանոթանալ, թե մեզ հետ ինչ է կատարվել և ինչպիսի արշավի զոհեր ենք դարձել։ Ես կարծում եմ, որ մարդու իրավունքների պաշտպանը ճիշտ կանի նաև հանրությանը ծառայի, թե չէ գիտեք, հանրության մեջ շրջանառվում է, որ ինքը ավելի շատ Փաշինյանի պաշտպանն է։ Այստեղ ամփոփելու համար ցույց ասեմ, որ այն Facebook-յան օգտատերը, որը fake չէ, ռեալ մարդ է, հասցեով գագոյություն ունի, այդ կին աղջնակը, այսպես ասած, սպառնացել է ինձ Էլանին, թե ոնց ձեզ կքցեի, ոնց քեզ կքցեի քացուսակ, այլի, աշխարհը կլոր է, մի օր դեմներս կհելնես, այսպիսի սպառնալիքներ, հիմա ես ասեմ, որ իսկապես աշխարհը կլոր է, Հայաստանը շատ փոքր է, դեմներդ դուրս կգանք դատարաններում, կհանդիպենք դատարաններ։ Այսքանը հարգելի հետևորդներ, շնորհակալ եմ, հիշեցնեմ, որ դուք նաև ձեր աջակցությամբ մեզ ուժ եք տալիս, մեզ ոչինչ չի ընկճում և չի էլ ընկճելու։ Շնորհակալություն։